Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի փետրվարի 21-ից 22-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 57 դեպք։ Մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու 14, անձնական ունեցվածքի գողության 13, թմրամիջոցի հայտնաբերման 7, խարդախության 6, ծեծի 3, անձի առևանգման, պետական հասարակական ունեցվածքի գողության, բնակարանային գողության յուրացման կամ վատնման, ապօրինի ծառահատման, պաշտոնյական լիազորությունների չարաշահման, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության, սպանության սպառնալիքի, սահմանի ապօրինի հատման, ազատությունից ապօրինի զրկման, սառը զենք կրելու, թմրանյութի իրացման, փաստաթղթի կեղծիքի և ինքնիրավչության մեկական դեպք։ Հայտնաբերվել է մեկ անհետ կորած, 6 հետախուզվող, կամավոր ներկայացել է 2-ը։ Գրանցվել է զենք-զինամթերքի կամավոր հանձնման 3 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է սպանության փորձի և վրաերթի մեկական դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 9 պատահար, ինչի հետևանքով 13 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։